Ապենդին ու Մոլան։ Կիրգիզական հեքիաթ։ Ապենդին մի օր գնում է օտար քաղաք եւ մի քանի օր անց վերադառնում տուն։ Տուն վերադառնալուց հետո որոշում է մեջիթ գնալ։ Գնում է ու ինչ տեսնի։ Նոր մոլլա է եկել։ Եկել է ու բամբ ձայնով աղոթք է անում։ Նրա ձայնը հուզում է Ապենդին եւ սա հոնգուր-հոնգուր լաց է լինում։ Երբ աղոթքը վերջացնում է, մոլան մոտենում է Ապենդին ու հարցնում. «Ապենդի, դու ոնց որ լաց եղար, երբ ես աղոթք էի կարդում։ Ի՞նչը քեզ այդպես հուզեց»։ «Ախ, թանկագին մոլլա», պատասխանում է Ապենդին։ «Մի քանի օր առաջ այծս սատկեց։ Նրա մորուքը ձերինին շատ էր նման։ Իսկ երբ մկկում էր, ձայնը ճիշտ ձերն էր։ Ձեզ այսօր մեջիդում տեսա ու հիշեցի իմ խեղճ այծին։ Ու այդպես էլ չկարողացա զսպել իմ լացը»։